Ve başkanım zanneriyesi çıkan hastanımın etmasını yoksa kazımın bayıldığı zannediyorum başkanım indir tabi ücret tamamı canlara bin öğretiye çatı almamız olacaktır kazımın nasıl bir çatı başkanım mesela zannediyorum ki hiç ama bir şakan artık değil bile hayattan az bir şey kazımın çatı Եվ հարցի երկրորդ մասին խնդրեմ։ Այս մասով ուղղակի մի հետաքրքիր բան ասեմ։ Իրականում ընտրական հանձնաժողովները որ ձևավորվում են, հանձնաժողովների նախագահների մոտ կեսը, ես ցույցում կեսը ավելի չէ, լինելու է նշանակելու հանրապետական ուսուցիչից։ Եվ շատ հետաքրքիր ինդիկատոր կլինի նաև, թե իրականում այդ մարդիկ, որ հանրապետական ուսուցիչից ներկայացվել են, հանրապետական կուսակցության անդամներ են, թե այլ կուսակցության անդամներ են։ Եվ այդպես մենք կտեսնենք հանրապետական կուսակցությունը լատենտ կերպով ինչ-որ մեկին սատարում է, թե չէ։ Սա ուղղակի տենց որպես խորհուրդ ներառումներ է։ Եվ հարցի երկրորդ մասին, հանրապետական կուսակցության չմասնակցությունը ավելի է իջեցնում իրենց վարկանիշը, թե հնարավորություն է տալիս ավելի ամրապնդվելու։ Դուք նկատում եք հանրապետական կուսակցության վարկանիշը։ Այո։ Հանրապետական կուսակցությունը այնպիսի քաղաքական ուժ ցավոք ստի Հայաստանում աշկա։ Որտեղ այն ինչ տարիներ շարունակ գործում էր այդ ցուցանակը, դա իրականում քաղաքական ուժ չէր։ Հիմա այդ կուսակցության որոշ դեմքեր, որոշ քաղաքական դեմքեր, ոչ այսպես ախտորմածանցալ, որ փորձում է ռեբրենդինգ անել այդ կուսակցությունը, կուսակցությանը տալ քաղաքական իմիջ, և իմ պատկերացումով հիմա ՀՀԿ նոր մի այս սկսում է ձևավորվել որպես քաղաքական ուժ։ Նոր ձևավորվող այդ ուժը, այդ քոլիզը բնականաբար չի կարող մասնակցել, ես դա դրական եմ առնում, որ այդպիսի ուժ փորձում է ամեն դեպքում ձևավորվել։ Ես կարծում եմ, որ ճիշտ է ասում պարոն Եղունսյանը, այդ ՀՀԿ-ի պատվածքից այս տրամականությունների ժամանակ երևա այդ ուժը պարզ ասած աջակցությունը ազատ արտադրությունների կայացմանը, թե իր տեղերը վաճառում է որևէ այլ ուժի, իրենց պահվածքից կզկացվի, իրենք որպես